Ղարաբաղյան, մենք ասում ենք Ղարաբաղյան շարժումը չենք շարունակելու, դուք ասում եք շարունակելու ենք։ Հիմա ժողովուրդ ջան, պետք չի լինել հանճար կամ արտաքին հետախուզության ծառայության պետ կամ երկուսը միասին, որպեսզի հասկանալ, որ եթե Հայաստանը ընդունի որպես իր քաղաքականության հիմք այն ինչ որ դուք ասում եք, դա բերելու է պատերազմի։ Դրա համար տեղեկություն պետք չի, հասկանում եք, դա կոչվում է վերլուծություն, դա կոչվում է պատճառական-հետևանքային կապերի վերհանում եւ դրա հիման վրա ապագայի պրոյեկտում, ունակություն, որից դուք զուրկ եք։ Տեսեք, պատճառ-հետևանքային կապ, ես սեղմում եմ այս ուճակը եւ իմ ձայնը սկսում է ավելի բարձր հնչել։ Հայաստան խմբակցության անունից ելույթ կունենա Արթուր Խաչատրյանը եւ իմ հայտարարությունից հետո Արթուր Խաչատրյանը կմոտենա ամբիոնին, կսկսի խոսել։ Ես սրա մասին տեղեկություն չունեի, բայց զուտ պատճառահետևանքային կապը տեսա։ Կյուրեղյան, քանի որ դուք տեղից ընդհատեցիք, ես ձեզ նկատողություն եմ հայտարարում, սա նույնպես պատճառահետևանքային կապ է։ Պատճառահետևանքային կապերին անդրադառնանք։ Դե եթե կան այսքան հանճարեղ իմաստուններ, ահավասիկ վառ ներկայացուցիչ, հենա ինչի եք էս մարմինը պահում։ Փող եք ծախսում, մարդիկ գաղտնա լսում են, բյուջե, հենա նստեք իմաստուններով, վերլուծություն արեք էլի, պրծեք։ Ինչ ինֆորմացիա, ինչ ծառայություն, իմաստուններով նստեք, որոշեք։ Այս մարդուն էլ ուղարկեք, մարդու իրավունքները կպաշտպանի, մինչև այդ մարդու իրավունքներով եք զբաղվում, ողբալի իրավիճակ է։ Պարոն Ալեքսանյան, ձեր հարցին ի պատասխան ասեմ, այ եթե ձեր հանձնաժողովը 3 տարի ճգնելուց հետո երկներ եւ զեկույց ունենար, զեկույց չունի, որովհետեւ այդ թղթի տակ ընդամենը 4 հոգի ա ստորագրած, 11 հոգու։ Հարգելի գործընկեր, Ուրեմն ասեք, թող չընդհատի։ Դուք ձախողել եք, 4 հոգի ստորագրություն կա դրա տակ։ Իջեցրեք։ Լռություն, պարոն Ալեքսանյան։ Կա դրա տակ ընդամենը։ Պարոն Ալեքսանյան, լռեք մի հատ։ 4 հոգի, 4 հոգով ձախողել է։ Ես ընդհատել Պարոն Խաչատրյան, այս ամեն ինչը սկսեց նրանից հետո, երբ որ դուք բարձր տոնի մեջ սկսեցիք բղավել։ Մի բղավեք, հանգիստ տոնով ելույթ ունեցեք։ Որովհետև ձախողված է այդ փաստաթուղթը։ Հիմա մյուս խնդիրը սահմանազատման հետ կապված, պարոն Ռուբինյան, այդ սարեր ձորերը որ ասում են, մի խելոք մարդ ա ասել արտասահմանում։ ԵԱՀԿ-ն էլ դա արձանագրել է ԵԱՀԿ նախագահության կողմից ուղեցույցում, թե ինչպես պետք է իրականացնել սահմանազատումը, որ եթե կան սարեր եւ ձորեր, այդ սարեր եւ ձորերի շրջանցելու խնդիր կա։ Բայց այդտեղ հարցս լրիվ ուրիշ է, սահմանազատման հետ կապված։ Ասում էինք, պետք է լինի 75 թվի գենշտաբի քարտեզը։ Բա այդ ինչ եք փոխարինել իրա, փոխանակել իրար հետ։ Մյուսը, սիրելի հայրենակիցներ, ձեզ Նիկոլ Փաշինյանը ուղղակի շանտաժի է ենթարկում։ Ասում է, ես չլինեմ, կլինի պատերազմ։ Այսինքն ինքը ներսում չունենալով լեգիտիմություն, հասկանալով իրա գավիժող հեղինակության եւ աջակցության մակարդակը, ասում է, ես չլինեմ, կլինի պատերազմ։ Այսինքն Ալիևը նստած է, ասում է, ինչ ուզում անի, եթե հանկարծ փորձեք, իմ են եղբոր ու մետ միասին մրցանակ ենք ստացել, իրան եթե չընտրեք, ես կռիվ կբերեմ։ Սիրելի հայրենակիցներ, ձեզ խաբում են, ձեզ խաբում են։ Կայուն, արժանապատիվ խաղաղության համար Նիկոլ Փաշինյանը պետք է գնա տուն։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության անունից ելույթ կունենա խմբակցության ղեկավար։